Մեր պատգամավոր գործընկերներից Տիկին Մանեթ Անդիլյան, ինչպես հիշում եք, վայր է դրել պատգամավորական մանդատը, նախ շնորհակալություն հայտնենք նրան այս ընթացքում համագործակցության համար և լավագույն մաղթանքներ հղենք նրան։ Եվ տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարեցրած պատգամավոր Մանեթ Անդիլյանի մանդատը հաջորդ թեկնածուին տրամադրելու մասին թիվ 5 արձանագրությունը, ըստ որի մանդատը տրամադրվում է Լուսավոր Հայաստան կուսակցության թիվ 4 տարածքային ընտրական ցուցակի առավելագույն ձայներ ստացած հաջորդ թեկնածու Ստեփան Ստեփանյանին, շնորհավորենք պարոն Ստեփանյանին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավոր Ստեփան Ստեփանյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երթվի, խնդրեմ պարոն Ստեփանյան համեցեք ամբիոնի մոտ։ Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ ողջունում եմ բոլորիդ։ Անուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի զորացման ու բարգավաճման երթվում եմ բարեխճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացական համերաշխության, ազգային ու համամարդկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։